Ողջույն, Ռեալ Պոլիտիկն է եթերում եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի նախկին վարչապետ, Հայ ազգային կոնգրեսի հիմնադիր անդամ պարոն Հրանտ Բագրատյանին։ Բարև ձեզ, պարոն Բագրատյան։ Հայաստանի իշխանությունը ազգային ժողովի նախագահը, կառավարության ղեկավարը, ընդհուպ նախագահը, ուրեմն ամբողջությամբ իրենց հայացքը ուղղել են դեպի գյուղ։ Ինչու գյուղ եւ ինչու հիմա եւ ինչ կարող է տալ գյուղը Հայաստանի տնտեսությանը։ Գիտեք, այս լսում եմ ձեր հարցը, նայում եմ ձեզ եւ մտածում, երնեք թե այդ հայացքը ճյուղ էին դեպի գյուղը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ես հայտարարում եմ ամենայն պատասխանությամբ որևէ պատկերացում չունի, ինչ պետք է անել գյուղ։ Այո, մի քանի կիլո սերմացու են ստացել, գնում են գյուղացիներին բաժանում են, կողքները նկարվում են։ Օլիգարխներն են տանում, մի քանի կիլո կարտոֆիլ կողքներ նկարվում են, ընդհանրապես առաջ անցելով անցնեմ, որ մի առիթով եթե ստացվի, որ կարողանանք օրենքներ ընդունելիս մենք որոշի ձայն ունենանք, մենք քրեական հոդված կտնենք այն բարեգործների վրա, որոնք բարեգործ ունենան ու ցույց են տալիս դա, սկսած չինովնիկից մինչև օլիգարխը, որովհետև ցույց տված բարեգործությունը այլևս բարեգործություն չէ։ Եվ այս մարդիկ ուզում են օգնել գյուղին։ Իմ կարծիքով որևէ բանով գյուղացուն օգնել պետք չի, նրան պետք չի խանգարել պարզապես։ Քիչ ամնում պարզապես գոռաս ասես ձեռքները թերու գյուղացիներից։ Հիմքեր ունեմ նման ձևով պնդելու։ Այդ օգնության ճակերտավոր ասած արդյունքում օրերս կոնյակի գործարանները հայտարարեցին, որ կիսով չափ պակասեցնել են խաղողի մթերումները։ Անցյալ տարի կոնյակի արտադրությունը աճել է իրենց պաշտոնական թվերով 28%-ով։ Ասեմ, սարսափելի անկում կար եւ այդ աճը չի բերել, ասենք, այն մակարդակին, որ կար մի անկումը պայմանավորված էր նաեւ ֆինանսական ճգնաժամով։ Տնտեսական ճգնաժամ աշխարհում չի եղել, Հայաստանում ա եղել։ Որտեղ աշխարհի ճգնաժամը 1-2%, ուրիշ է, Հայաստանի 15-20% ուրիշ է, 36% անկում ա եղել 2009 թվին։ Թող այդ 36-ից 4-ը պայմանավորված է աշխարհով, 32-ը պայմանավորված է կոնկրետ կառավարությամբ, կոնկրետ իր ղեկավարի արած սխալ քայլերով։ Առաջ անցնեմ։ Այս օգնության արդյունքում մենք զգում ենք, որ մթերողները գյուղացիներից 2 անգամ պակաս պիտի մթերեն։ Արդեն հայտարարում են։ Խորանում ենք։ Բայ մարդես ուզում եք գյուղը փրկեիք։ Պարզվում է 2003-2004 թվականին Քոչարյանի ժամանակ արած սեփականաշնորհման արդյունքում, երբ որ Պաղուստի հողերը չսեփականաշնորհված հողերը սեփականաշնորհվել են, սրանք արդեն չեն սեփականաշնորհվել 91-ին, եւ որտեղ ամեն մի գյուղացի մի կտոր ստացել է։ Սրանք տվել են բուն օլիգարխներին, ասենք նույն ինքը Քոչարյանը խոշոր կտոր ունի հողի։ Հասկանում եք։ Իր աշխատակազմի ղեկավար են ժամանակ։ Իր ախրանայի պետը հասկանում եք։ Հիմա սրանց բերքն է աճել։ Սրանցից ամեն մեկից մթերած, ասենք, հումքը գյուղատեսական։ Նշանակում է ամեն մեկի դիմաց 300-ից 400 գյուղացի էլ չի կարած վաճառել։ Ահա ձեր օգնության պատմություն։ Մնացածը եռունդ է։ Ինչ կնշանակեր կառավարություն, որ այսօր գյուղացուն օգնում է։ Երկու ճանապարհ կա։ Կամ ստեղծում ենք լատիֆունդական խոշոր մի քանի տնտեսություններ, բրիգադներ, ոնց որ ասենք, անտեղի կառուցված շաքարի գործարանն է Ախուրյանում, անտեղի։ Ու ասում ենք, այս 10 մարդն է, շուրջ 500,000 գյուղացիներ պետք է սրանց մոտ գան աշխատեն, նրանք այդ 50,000-ն էլ աշխատանք չեն տա։ Կամ մենք ասում ենք, հիմքն ուրիշ է։ Հիմքը փոքր գյուղացիական տնտեսություններն են։ Դեպքում մենք պետք է խոշորի դեմն առնենք գյուղում։ Խոշոր հողատուրությանը թույլ չտանք, հատուկ հարկմար ռեժիմ մտցնենք։ Միևնույն ժամանակ մտածենք մանրերին ինչպես պահենք։ Օրինակ, գյուղացին 4 խնդիր ունի։ Ոչ միտեղ մանր գյուղացին չի կարող տանել, ասենք, տոմատ կամ խաղող վաճառել։ Խաղողը մանր գյուղացին դարձնում է գինի ինքը, նոր գինենյութ է վաճառում։ Ասենք, այդ դեպքում պետությունը պիտի 120-ից 180 հատ փոքրիկ գինու կետեր սարքի, դրանց փայատերը դարձնի գյուղացիներին։ Ձերի։
Այսրանով կեթա, ով է գնում։ Մենք բերել ենք Art Food-ի տնօրիններին, դրել ենք գյուղնախարար։ Սա նախ եւ առաջ հիմնա նա գիտի որ վաղտերը գյուղնախարարությունից իրեն հանելու են, վռնդելու են։ Սա հիմնական խնդիրը ստալինելու է որ ինչքան հնարավոր է էժան գյուղացուց առնի մթերքը։ Բացի մինչև հիմա նա բուսաբուծական մթերքներ գնում, ասենք Բադրջան կամ Բոստանի տոմատ կամ վարունգ, հիմա կաթ մաթա սկսելու ձեռքը գցել։ Այսինքն նրա մոտեցումը, նրա խոսելը արատավոր է տեղում։ Վարչապետը ոչ է չի հասկանում այս ամենից։ Մասնավորապես չի հասկանում, որ այս գյուղացուն պետք է պատել փոխադարձ օգնության կոոպերատիվ։ Կրկնում եմ, փոխադարձ օգնության կոոպերատիվ։ Երբ որ սեփականությունը չի փոխվում, գյուղացիք են օգնում, ու այդ կոոպերատիվն ու սեփականատերերը միայն նրանք, ովքեր հող ունեն։ Դրսից մարդ չի թույլատրում։ Դա վերաբերում է առաջնային մթերքի առաջնային մշակմանը։ Կոնկրետ ասացի, խաղողից պետք է դառնա գինը ու գյուղացին հարմար պահի վաճառի գործարաններին։ Գործանում չգոյանա նահագին պահուստներ սրա։ Առաջինը տոմատը պետք է վերածննի կիսաֆաբրիկատի, պաստայի, հետո սա վաճառվի։ Մյուս գործարաններն հասկանում եք։ Երկրորդ ցանցը, որ մենք պետք է անենք, մենք պետք է գյուղացուն փայատիրական հիմքով իբր սեփականություն տանք ռոռոկման համակարգ։ Գյուղացուն չպետք է ասի, ինչի թանկ դրեցի ջերիկին, ինքն է դնելու։ Պայմանով սակայն որ այդ ռոռոկման կոոպերատիվում, ասենք, ընդհանրապես ստեղծված է 30 կոոպերատիվ, ներտնտեսական ռոռոկման ցանցերը տրված են գյուղացուն։ Այդ ռոռոկման բոլոր ցանցերը պատկանում են գյուղացիներին ու դրսից մարդ չի գալիս։ Իբր թե արեցին այս ռեֆորմը, ստեղծեցին ջրօգտագործողների միություն, քաղաքից մարդիկ են նշանակում եւ ջրօգտագործողների միության նախագահները խոշոր դեմքեր են քաղաքական այսօր դառել։ Ջուրը Հայաստանում կարևոր նշանակություն։ Փորձեք փոխել սա։ Փորձեք փայատական հիմունքներով տալ գյուղացուն։ Քաղաքից մարդ մի տարեք եւ այդ նախագահներին ջոյի ըստ օրենքի 3 ամիսը մեկ փոխեք։ Սա է ձևը։ Սա է նշանակում փոխօգնության կոոպերատիվ։ Ձևը կա, հունարը կա, 100 քայլում է գրված։ 99 թվականի գիրքը հրապարակել միակ մարդը որ գիրք է գրել հողի ռեֆորմից հետո ինչ պետք անել, դաստից ես եմ եղել, չլինելով գյուղատես մասնագիտությամբ։ Իսկ մենք տեսնում ենք խելոք դեմքեր, ամեն մեկը ինչ որ մի բան գիտի, բայց բոլորի նպատակը բյուջեից սերմացու կամ մի քիչ փող օգնության ձևով վերցնելն է, տանել գողանալն է, բաժանելն է, բաժանելու ժամանակ մի քիչ գողանալն է։ Իսկ բոլորն հասկանում են, սա նախագահները հասկանում, որ այդպես է միայն։ Կառավարությունները հասկանում։ Չնայած 3 ամիս հետո զգալու են ցախողում օտիտո։ Զախողում։ Պարոն Բագրատյան, այ դուք խոսում եք գրեթե կառավարության գործունեության բոլոր ոլորտներում զախողման մասին։ Գրեթե բոլոր։ Որ կետից սկսվեց զախողումը Հայաստանի։ Իսկ ամենամեծ զախողումը, նախ կառավարությունը քաղաքական մարմին։ Ամենամեծ զախողումը իհարկե 2008-ի ընտրություններն են եւ 2007-ի պարլամենտական ընտրությունները։ Օրինակ, Հայաստանի 500,000 գյուղացին որևէ ներկայացուցիչ չունի պարլամենտում։ 10 օլիգարխ ունեն, 10-ը պարլամենտում։ Սա դարձել է ոչ թե բուրժուական, այլ խոշոր բուրժուազիա երկիր։ Ինքն էլ փոքր է երկիրը։ Շատ նրբորեն պետք է կառավարել խոշորը։ Միշտ սահմանափակել նրա հետագա աճը։ Նո այս գիտակցությունը չկա։ Ինքը նախագահն այսօր խոշոր բուրժուազիայի ներկայացուցիչն է։ Ինքն էլ խոշոր բուրժուա է, եւ երկրորդ նախագահն, եւ երրորդը։ Նույնը վարչապետը։ Հասկանում եք։ Այսինքն ինքը կառավարությունը սոցիալապես չնայած կոալիցիոնն է, սոցիալապես միասեռ չի։ Հիմա նրանք չեն կարող խոշոր բուրժուազիային դեմ գնալ, այլապես իրենք չեն դառնա։ Նրանք պիտի այնպես անեն, որ գյուղացին անպայման աղքատ լինի, որպեսզի գնանք կաշառքը վերցնի իրենց ընտրի։ Իբր թե ընտրի։ Մյուս սխալը որ կար, իհարկե Տիգրան Սարգսյանի կառավարությունը նշանակել չի կարելի այսպիսի մարդու անհավասարակշիռ, ոչ բավականաչափ գրագետ ու պրոֆեսիոնալ նշանակել կառավարություն։ Մի նրբություն կա։ Անգրագետ մարդ ավելի լավ վարչապետ կաշխատի, քան թե կիսագրագետը։ Որտեղ կիսագրագետ մարդը մտածում է, որ ինքը գիտելիք ունի։ Չես փոխի այդ մարդուն։ Անգրագետ մարդը նման է կոմպյուտերին։ Կարող է եւ սովորի, կարող է չսովորի։ Ասենք կոմպյուտերին շատ հիշողությունում տեղ կա, ինֆորմացիան դնում ես, սկսում է մշակել։ Կիսագրագետ մարդու հիշողության սարքը ամբողջությամբ լցված է ոչ պիտանի բաներով։ Ի տարբերություն կոմպյուտերի delete անել հնարավոր չի։ Պարոն դուք ասում եք, որ Տիգրան Սարգսյանը կիսագրագետ է, Լևոն Տեր-Պետրոսյանն ասում է, որ ինքը պրոֆեսիոնալ է։
Լևոն Տեր-Պետրոսյանի քարծն եք։ Չեմ կարծում նա լուրջ է ասել այդ բառերը, կամ ինքը գիտի, կամ լուրջ է ասում, լուրջ չի, ինձ թարապես դա չի հետաքրքրում, ես կոնկրետ այդ հարցում ունեմ շատ կոնկրետ կարծիք։ Մյուս հարցերում, որտեղ ես մեծ ուշադրությամբ լսում եմ Տեր-Պետրոսյանին, դա շատ հետաքրքիր է։ Այստեղ ես միանշանակ կարծիք ունեմ։ Կան հարցեր, որտեղ մենք խորհրդակցության կարիք չունենք ինքներս, մեր ներսում։ Լավ, գազի խնդիրը շարունակում է մնալ օրակարգում եւ Հայաստանի ու Ռուսաստանի միջև բանակցությունները դեռևս շարունակվում են եւ Ռուսաստանը դեռևս չի որոշել թե որքան պետք է արժենա Հայաստան ուրեմն ուղղվող գազը։ Թեև Հայաստանի բնակչությանը արդեն հայտարարվել է, որ անկախ գազի գնից, թե որքան կսահմանվի Ռուսաստանի կողմից, ուրեմն գազը չի թանկանալու բնակչության համար։ Այ ինչ եք կարծում, բանակցությունների թեման այսօր ինչ է եւ ինչու Հայաստանն ու Ռուսաստանը չեն կարողանում պայմանավորվել գազի գնի շուրջ։ Դժվար է ինձ գնահատել, ինչ է այնտեղ կատարվում։ Ես լավ պատկերացնում ինչ է մինչև հիմա եղել։ Նախ բնակչության համար անցյալ տարվա չեկերտավոր ասած բարեփոխումների շնորհիվ մենք ստացել ենք $480 գազի գին։ Շատ հաճախ ասում են 350-360, դուք դա պետք է բազմապատկեք 1.29 գործակցով։ Եթե ուզում ես եվրոպական գնի հետ համատել, որովհետև մեր գազի կալորիականության ստանդարտն ուրիշ է եվրոպականից։ Ա. Բ. Մենք ստացել ենք դիսկրիմինացիոն գին։ Չգիտես ինչի աղքատ մարդկանց համար ավելի թանկ, հարուստ մարդկանց համար ավելի էժան։ Խոշոր սպառողների, նույն Եվրոպայում խոշոր սպառողները այստեղ կան չէ կոնդոմինիումները։ Եթե բոլոր մանրերը միանում են կոնդոմինիումներ, դառնում են խոշոր, էժանով վերս են, ինչի քաղաքապետարանը դրանով չէր զբաղվում։ Ինչի քաղաքապետարանը չի ասում 100,000 դու գազի իրավունք ունես վաճառել ժողովրդին, ես կվաճառեմ, վաճառին ես կվաճառեմ։ Եթե գնի մեջ 40% տարբերություն կա։ Երրորդը, այսա շատ հետաքրքիր է։ Այո, որ այս գազի գները բարձրացրեցին, 2 տարվա մեջ ասում են 30% անկում եղել սպառման։ Ես վստահ չեմ տեսքան, այդպես հայտարարել է տարբեր առիթներով 100,000 տան։ Անցյալ տարվա գնի մեջ 16 միլիարդ դրամ դրած էր ներդրում։ Ներդրումն էլ է մտնում։ Եվ այդ ներդրման հիմնական բովանդական կետ ամենամեծ ներդրումը Աբովյանի գազապաստանի ընդլայնումն էր։ Հետաքրքիր է, չէ, գազի սպառումը պակասում է 30-40%, մենք գազապաստան ենք ընդլայնում։ Հենա կա էլի մի 140-150 միլիոն խոհանարդ մետրանոց գազապաստան կա հերիքա։ Երբ որ այս տարի ապրիլի 8-ի հանրահավաքին ես ասացի, չէ՞ որ մենք զգուշացնում էինք։ Բանը նույնիսկ հասավ նա, որ Ռուսաստանն ասաց, այդ ձեր ներսին կարգավորումը հիմարություն է, ընկերներ։ Այսինքն Ռուսաստանը, որը պիտի բավարարվի նրանով, որ ձեզ գազը տալիս եմ ինչ ուզում եք արեք, ինքը ստիպված, այսպես ասեմ, խառնվեց այդ գործին, ասաց, այդ ինչ ապուշ որոշումներ եք ընդունել։ Բնականաբար, հավանաբար դիտողություն անելով նաև հարուստ գազարտին, թե դուք ինչ ձևի հայտ եք ներկայացրել։ Ով այդպես բան տեսել։ Ռուսաստանում ճիշտ հակառակն է, խոշորն ավելի թանկ է վճարում։ Այս որում, երբ որ ասում են, այնտեղ ցածր ճնշում է եւ այլն, հենց այդ է հարուստ գազարտը ինչ գործ ունի ցածր ճնշմախողովակների հետ։ Դա Երևանի քաղաքապետարանի կամ Գյումրի քաղաքապետարանի գործն է։ Երևի սրանք եկել են, որոշել են ու հայտարարեցին, թե հարուստ գազարտի փախուստների հաշվին գինը կպակասացնեն։ Ասում եմ, ես պահոստ այ մարդ։ Հիշում եմ դատը, դու գիտեք, դատի նյութերը տնտեսական կողմը 2010-ին ես եմ պատրաստել։ Այնտեղ ինչ պահոստ։ Եթե պահոստ կար էժանացնեինք, այն ժամանակ 132,000 դրամ չդնեինք, այլ 128,000 դրամ դնեինք, եթե պահոստի տեղ կար։ Հանկարծ հարուստ գազարտը հայտարարություն անում ապրիլի 12-ին թե 13-ին ներդրումների մասին, թե Բագրատյանը միտինգում այդքան էլ ճիշտ չի ասում, թե սատից մտից խողովակ ենք ներկում մեր ներդրումները։ Մենք գազաֆիկացել ենք 96%-ը բնակավայրերի եւ ասում են, որ 10 միլիարդ ներդրում արել։ Ну, ստեղ միանգամից երկու հարց է ցակում։ Ինչ է գազաֆիկացնում բնակավայրը, որովհետեւ 96%-ից 60-ն այսօր գազ վերցնում։ Եվ որ այդ գյուղը գազ չի առնելու։ Ինչ է սարքում այդ համակարգի գյուղում, հետո գազը չի գնում այդտեղ կամ 30 տնից կամ 300 տնից 1-ն ու 2-ն է ստանում, բայց դրա ինքնարժեքը ստիպված հաշվում ենք բոլորի վրա։ 1. Երկրորդ, 16 միլիարդից
10 միլիարդ են ներդրում արել, 14, 5.6 միլիարդ մնացել է։ Պարզա չէ, 5.6 միլիարդը պիտի պետություն ասեր դե բեր հետ դուր։ Ես տարիֆի մեջ մտցրել էի։ Բայց որոշում են կայացնում 50,000 ընտանիքի նպաստ տան։ Ընտանիքը ամիսը 9,000, դա անում է տարեկան 50,000 ընտանիքի հաշվով 5 միլիարդ 400 միլիոն։ Այդ հենց այդ տարբերությունն է։ Այդ էլ անհասկանալի է, թե ինչի 50,000, երբ որ նպաստառու ընտանիքները 110,000 են Հայաստանում։ Այդ էլ ով պիտի ջոգի, պարզ այնտեղ կոռուպցիա։ Մի այլանդակություն փոխանակ նստի վարչապետը, այդ ոչ թե որոշում ընդունի առաջարկենք թող էջանացնեն, որովհետև հետևում այն է, ինչ որ նոր քիչ առաջ ես վերլուծեցի։ Նա մի հատ էլ դիտողություն պիտի աներ։ Ինչպես հայրուց գազարտին, քանի որ 20%-ը մեր սեփականությունն է դեռևս, այնպես էլ այդ գների կարգավորումն այդ հանձնաժողովին, որտեղ միջադի տրամաբանություն անգամ չկա, հասելով ես ո՞նց է քաշվել։ Դուք ինչ եք այսքան ներդրում դրել, այսքան թանկացրել ես գազը։ Եվ որ այդ ներդրումը չկա, այդ ի՞նչ ներդրում էր։ Ու միայն 20,000 վարչապետին ասել զգուշացրել են, չէ 2010-ին Հակը Բագրատյանը զգուշացրել են ձեզ։ Դա 20,000 հերթացությամբ ցույց տալու համար։ Մենք զգուշացնում էինք։ 1-2 ամիս հետո ապայից էլ կխոսենք նորից, ոնց որ զգուշացրել ենք։ Որտեւ իրանք չեն կարող տարրական վերլուծություն ենթարկել։ Ես անցյալ տարի առաջարկեցի մամուլով կառուցեք գազի առաջարկի կորը։ Գիտեք կոր կա։ Գինը ինչքան բարձրանա, ինչքան սպառումը կիշնի։ Ունի կառավարությունը գազի առաջարկի կոր։ Նույն ձևի անցյալ տարի առաջարկեցի ունեք, որ ասում էին թե իբր ձևի արտադրությունը շատ է, պանիկայի հետևանքով է ձվի գինը բարձրացել։ Ասեցի թող առաջարկի ու պահանջարկի կորերը կառուցեն, ինձ ցույց տան։ Բանանցևն էլ ասեմ։ Դա հասարակ միկրոէկոնոմիկայի խնդիր է Արման։ Մենք մոտարապես նույն տարիքի ենք, բայց մենք հետո անցել ենք արևմտյան տնտեսագիտություն, ես դրա պրոֆեսորն եմ աշխարհի առաջատար համալսարաններում։ Վարչապետը, էկոնոմիկայի նախարարը չգիտեն, չեն կարդացել այդ կուրսերը։ Երեխեքին ես բացատրել եմ, երեխեքը լուծեցին ձվի խնդիրը։ Դա գրատախտակի վրա լուծեցին։ Այսպիսի տարրական վերլուծական աշխատանք բացառվում է կառավարությունում։ Իրանը հայտարարեց, որ պատրաստ է Հայաստանին 6 անգամ ավելացնել գազի առաքումը։ Այստեղ քաղաքական ավելի բաղադրիչ եք տեսնում, թե տնտեսական։ Քաղաքական բաղադրիչ։ Ուղղված Ռուսաստանին թե Հայաստանին։ Իմ կարծիքով Իրանը չի ուղղում դա Ռուսաստանի դեմ։ Իմ խորին համոզմամբ իր չնայած երկմիտ մոտեցումներին Իրանը ծերեղրորեն սագրված է նպաստելու Հայաստանում տնտեսական ու քաղաքական վիճակի կայունացմանը։ Հայաստանը մեծ նշանակություն ունի եւ այստեղ արդեն Հայաստանի պետությունն է, որ պիտի ռուսների հետ պայմանավորվի։ Այսինքն ասելով, որ գիտեք ինչ կա, ոնց որ ասում են дружба дружбе, служба службе։ Ես իրեմ ինչ բացատրությամբ Հայաստանը չի Իրանից չի ներկրում անհրաժեշտ ծավալների։ Ես ընդհանրում եմ, որ առայժմ չեն ստացել Ռուսաստանի հավանությունը։ Չեմ ուզում վատ լինել։ Բնականաբար Իրանը նաև հայտարարել ակնարկեց, որ մի 20% գինի կիչացնի։ Այսինքն եթե $180 է, 140-ով մեծ կծախի, եւ եթե հարուս գազարտի նման հիմնարկել նորմալ կառավարման հիմնարկել 70-ով վրա, այսօր հնարավոր է $210-220, այսինքն մոտ 75-ից 80, ու մաքսիմում 85-90,000-ով գազ տալ ժողովրդին, ամբողջին 75-ից 80,000, մոտ 2 անգամ իջացնել։ Իդեպ էկոնոմիկան կաշխատի։ Չեմ առարկում, կա հարուս գազարտը, ինչ արվել է, մի կողմ թողնենք, ճիշտ էր, սխալ էր։ Ժամանակին ես էլ չլինելով հայ-ռուսական համագործակցության թշնամի գազը առել եմ միայն Թուրքմենստանից 5 տարի գազ ենք առել ընդամենը մոտարապես այսքան էլ առնում ենք ինչ իրանք են առնում կոպեկ չունեցած ժամանակ 5 տարվա մեջ 30 միլիոնի տարբերություն կտվեց սրանք ամեն տարի 100 միլիոնի հարցածագում մեջն է 90-ականներին մի շրջան եղավ, երբ մենք գումարով չփակեցինք մեր պարտքը։ Մենք երբեք գումարով չենք փակել, հակառակը գործային հարցը դատախազություն եկան, չէ թե չեք գումար տվել։ Ասում են $53 տեղը $3 ենք տվել կուբամետրին։ Դուք սրա համար ինձ դատախազություն եք կանչել, որ բավարարեք Ռոբերտ Քոչարյանի նենք բաներին, պատվերներին, ես ինչ եք անում։ Ամաչել էր դատախազը, լավ։ Գնացեք, խնդրում եմ կներեք մեզ։ Սա այս խոսակցությունն եղավ։ Մենք ընդամենը $53-ով գազ ենք առնում,
$8 վրան էր ավելանում։ Իսկ 53-ից 3-ն էինք մենք տալիս բանով։ Փաստացի փողով։ $50 ուղարկում էինք մեր կոշիկները եւ մեր ասենք ծխախոտ, գիտեք ինչ ծխախոտ։ $1.27 ցենտով պրիմա սիգարետ տուփ։ Այն ժամանակ 93 թվին, երբ համաշխարհային գինը ոսկու $12 $23 գրամը ոսկերչականի արտադրանքն էին վարկում։ Այնքան ա եղել, որ ինձ Նիազովը դնա նաև վարչապետ էր, Օղրմածիկ Նիազովն ասում էր. «Այ բալամ», ասում էր, «հələ տես ինչ եք բերել»։ Ահա, բացում եմ կոշիկի տուփը։ Կոշիկ եկի փր ուղարկե։ Եվ իրոք մի կոշիկի մի թայը մյուսից 3 սանտիմետրով երկար էր։ Բայց այդ արդյունաբերությունը կարողանում էր աշխատել, ես չեմ ասում խափում էինք Թուրքմենստանին, իհարկե դա ամոթանք էր, ես այդ իրար խառնեցի ամբողջ այդ կոշիկի ֆաբրիկայի ղեկավարությանը ազատեցինք աշխատանքից եւ այլն։ Բայց մենք համարցունաբերության աշխատելու շանս ենք տալիս։ Համ մեր ոչ որակյալ արտադրանքը սպառում էր գտնում։ Դրա շնորհիվ էր, որ 90-ականների կեսերին կտրուկ հանկարծ լույս եղավ, հանկարծ փող եղավ, հանկարծ սկսեց բյուջե ձևավորվել, հանկարծ սկսեց արդյունաբերություն աշխատել։ Սա լավ մտածված խելացի քայլ էր։ Այնինչ խնդրեմ է գազամատակարար էներգետիկան դարձնենք առավելություն եւ մենք կարծեմ 2 տարում տանենք։ Պարոն Բագրատյան, արաբական հեղափոխությունների հիմքը սոցիալական էր։ Հայաստանում դուք այդպիսի հիմք տեսնում եք։ Շատ ավելի սուր, շատ ավելի։ Մենք ավելի վատ ենք ապրում։ Բայց ասում են, որ հայ մարդը սոցիալական գետնի վրա ոտքի կանգնող չէ եւ հացի խնդիրը հիմարություն են ասում։ Մի հավատացեք, հիմարություն են ասում։ Այսինքն դուք հայ մարդը քրտինչ որ առանձնահատուկ չի, ապրել է ուզում։ Այսինքն հայ մարդը ապրել չի ուզում։ Մենք ինչա պիտի նստենք նայենք այս ուրա գնում, այս գնում ենք դեպի կործանման բարձ չի, արդեն կործանվել է։ Մի հավատացեք։ Դրանք պատվերներ են։ Վերևից զանգում են, ասում են գնացեք այդպես ասեք, այդպեսի մարդկանց խումբ կա, ասում են։ Եվ դուք Հայաստանում հավատում եք, որ ուրեմն սոցիալական հիմքը նաև ժողովրդավարության համար պայքարի ուրեմն կարող է խթան դառնալ։ Անպայման։ Մեզ մոտ այսօր ես նկատում եմ շարժումը հակի, նկատում եմ մեր միտինգները մասնավորապես մեծ ուրախությամբ կուզենայի, որ ցանկացած այլ ընդդիմադիր ուժել նույն հաջողության բաներ, որտեղ դա ճիշտ կլիներ։ Այդ բանը ցուցադրումը, բայց մենք տեսնում ենք այդ միտինգների սոցիալական բողոքը, տեսնում ենք արդարության ձգտումը։ Վերջերս իմ լավ բարեկամ տնտեսագետներից մեկը Ռուսաստանի օրինակով կատարեց շատ հետաքրքիր սոցիոլոգիական հետազոտություն։ Իդեպ ես էլ շատ հաճախ հարցումներ եմ անում լսարանում ուսանողների։ Երկու բան պատմեմ։ Հայաստան ու Ռուսաստան։ Արդարության համար տոկոսը Հայաստանի 1.5 անգամ բարձր է, որ ուզում են արդարություն լինի, քան թե Ռուսաստանում։ Մի բան ասեմ, որ շշմեցուցիչ էր արդյունքը։ Ռուսաստանում ընտանեկան արժեքները գնահատվում են 2 անգամ ավելի բարձր, քան թե Հայաստանում։ Խայտարակ սոցիալական վիճակը նույնիսկ այդտեղ է որոշակի ավերվածություն արել։ Մեկ այլ բան ասեմ, այսպեսի հարցումների հետաքրքիր շանս կա, սա շատ ճշգրիտ հարցում է։ Հարց ես տալիս երեխային, ինչ ես կարծում։ Այստեղ փակ հարցերի համակարգ է, շատ հետաքրքիր սոցիալական հարցում է, ասում ես, ինչ ես կարծում։ Ուժն է կարևոր, թե գաղափարը։ Հայաստանում 96%-ը նշում են ուժը։ Հարց ես տալիս, ինչն է կարևոր, փողը թե ինտելեկտը։ 90%-ը նշում են ինտելեկտը։ Միացյալ Նահանգներում ես որ դասախոսությունների կարդում բանում, Միչիգանի Անն Հարբոր համալսարանում 5% էր ասում։ Եվրոպայում, ասենք Բուդապեշտում դասախոսություն կարդում 30%-ը ասում էր, որ ուժը 70%-ը պնդում էր ինտելեկտի վրա։ Եվ վերջապես հարց ես տալիս. ինչ եք կարծում ձեր կյանքում նշանակության, որ օրենքի մեծ տեղ խաղում, թե ավանդույթը։ Միանշանակ 85% ասում են ավանդույթ։ Այս նույն հարցը ես տալիս եմ մուսուլմանական աշխարհում, որտեղ շարիաթն է գործում։ Ստանում եմ 2 անգամ ավելի բարվոք պատասխան։ Լսեք, մուսուլման աշխարհից էլ նեթար մուսուլման ենք։ Ես չեմ ուզում վիրավորեմ մուսուլմանների մոտ որ կարգոկանոն չկա։ Դուք գիտեք, որ այնտեղ կրոնը ասում է, որ շարիաթն է կարևոր, այսինքն ավանդույթ է, ոչ թե օրենքը։ Չնայած կան երկրներ, որոնք հավակնում են օրենքի երկիր լինելու, ասենք Թուրքիան։ Բայց այնուամենայնիվ դուք ասեք մենք ուր ենք հասել։
Մենք վաղուց շատ ավելի ներքև ենք, քան թե Աֆղանստանը։ Ինչքան պիտի բորանք, թե իբր թե մենք կուլտուրա ունենք, պետք է կոմիտաս ունենք, ինչ նշանակություն ունի։ Խաչատրյան ունենք, չգիտեմ, Շարլազդավոր հայ է։ Գուցե շատ վատ է, որ հայ է։ Ընդհանրապես վատ է, որ որևէ հայ դրսում է մեծ դեմք դառնում։ Գուցե արժանիքը նրանում է, որ հենց ներսում դառնի, դու գար Շարլազդավորը ինչ կդառնար Հայաստանի ներսում։ Մենք տվի անցել ենք ամեն տեսակի Ինչ սպասումներ ունեք ապրիլի 28-ի հանրահավաքից, պարոն Բագրատյան։ Անբացամբ ես կարծում եմ, որ մենք իհարկե պետք է հետևողական այս շարժումը տանենք մինչև վերջ, համակարգային փոփոխություն իրականացնենք։ Տեսնենք նախ ինչ կլինի իշխանությունների ռեակցիան։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը փորձում է անընդհատ խոսել Ղարաբաղի հարցը ուժի միջոցով լուծելու։ Այս բանը չեմ կարող խոսել ամբողջ հակի փոխարեն, բայց կարծես թե հակում էլ հստակ կա այն բանի գիտակցությունը, որ a. գործը պետք է տանել մինչև վերջ, b. այդուհանդերձ չնայած բարդությանը չդարձնել շանտաժ մեր գլխին սոցիալական կամ քաղաքական շարժումների գլխին Ղարաբաղի հարցը, որովհետև կա մի կետ, երբ որ արդեն Ղարաբաղն էլ կորցնենք, Հայաստանն էլ կորցնենք, այդ գիտակցությունը կա, եւ g. Հայաստանում այսօր պետք է նստել պայմանավորել խոշոր բուրժուազիայի հարցը։ Որտեղ այդ մարդկանց դեր ամենուր եք։ Մեզ պիտի հստակ ասվի, որ Արմանի կամ Բագրատյանի ապագան լավագույն դեպքում նրանց մոտ բատրակություն անելն է։ Եվ սահմանությունը փոխվի։ Եթե այս սահմանությունը կա, այդ խոշոր բուրժուազիան պիտի հեռանա։ Այս պետությունը կոչվում է Հայաստանի Հանրապետություն։ Եթե խոշոր բուրժուազիան շարունակել է այսպես շարունակել, գրեք Հայաստանի բուրժուական պետություն, սահմանությունը փոխեք։ Հասարակ ձեզ բան օրինակ։ Ամենայն որոշակիությամբ եմ ասում։ Վերցեք Forbes-ը։ Վերցեք 10 ամենահարուստ հայերին Հայաստանի։ Բաժանեք դրանց ունեցվածքը հնային։ Վերցեք 10 ամենահարուստ ամերիկացիներին, բաժանեք դրանց ունեցվածքը հնային։ Վերցեք 10 Forbes-ով 10 ամենահարուստ ուկրաինացիներին բաժանեք այդ երկրի հնայի վրա։ Հայաստանից ցուցանիշը 54 անգամ գերազանցում է հարաբերական հարստության մակարդակն թե Ամերիկա։ Լսեք, պետություն չկա։ Ես համաձայն չեմ այդ պետությունում որևէ բուրժուայի համար աշխատել։ Ես համաձայն չեմ այդ հերոստատեսությանը, որ իրանց սպասարկում է։ Ես համաձայն չեմ այդ արտիստներին, որ իրանց համար երկեր երկում այդ ախմախ երկերը։ Այդ իրանց մակարդակից էլ է գալիս, չէ՞, վճարողը նրանք են։ Դրա այդ մարդիկ չեն կարող բազմազանություն ստեղծել։ Առյուծների մոտ ո՞նց է։ Որցին հանում են, որպեսզի մի ուրիշ որց կա, բազմազանությունը լինի։ Ճիշտ գենը գնա։ Այդ մարդիկ այդ գենը չունեն։ Եվ ընդհանրապես 10 հոգին չի կարող ազգին գեն տալ։ Խոսքը ձեռնարկատիրական գենի մասն է։ Վերացրեք այդ մինիստրը ձեռնարկատերերը։ Վերացրեք այդ նախագահ միլիարդատերերին։ Այդպեսի բան չի լինում։ Այդպես չի կարելի ապրել։ Այդպես դրան մի 10 անգամ մեղ տարբերակը Մուբարակը փորձեց չստացվեց։ Դրա 100 անգամ մեղ տարբերակը Ասադն է փորձում չի ստացվում։ Դրա 100,000 անգամ մեղ տարբերակը Լիբիայում է չստացվեց։ Կադաֆին ոչ մի պաշտոն չուներ։ Կադաֆին ասում էր, այս փողերը ավելի լավ չի ես ծախսեմ, ազնիվ ծախսում եմ, ես վրանում եմ ապրում։ Հələ սրանց արածը տեսեք այ մարդ։ Պարոն Բագրատյան, այ միջազգային հանրության նաև տրամադրությունները գնահատելիս ինչպես եք տեսնում այսօր եւ 2008 թվականին, որքանով է նպաստավոր Հայաստանում այսօր ներքաղաքական իրավիճակը այսպես ժողովրդավարացման գործընթացների ուղղել եւ որքանով դրան կարձագանքի միջազգային հանրությունը։ Ես ուզում եմ, որ դուք մի բան հասկանաք, եւ 95-ին, եւ 92-ին, եւ 2000-ին, եւ 2008-ին, եւ 2011-ին ոչ մի միջազգային հանրություն կոչված չէ, որ այստեղ բարելավումներ լինեն։ Իրանց խնդիրը այդտեղ չէ։ Վերջին հաշվով բոլոր երկրները իրար մրցակից են դիտարկվում։ Հոգու խորքում ես գիտեմ շատ միջազգային չինովնիկներ, որոնք լավն են, բայց կան նաև շատերը, որ մի բան ասում են, իրականում մտածում են, ինչքան վատ լինի այս երկրում, այնքան լավ։ Օրինակ, ինչ վատ է, որ վերջին հաշվով քրիստոնյա հայերը, որոնք այլ երկրներում շատ օրինապահ են հանգարտ դառնում աշխատասեր, համալրում են Միացյալ Նահանգների կամ Ռուսաստանի աշխատանքային շուկան ինչ վատ է, որ կազմակերպված այսօր միգրացիայի հետ գործ ունենք։ Այսինքն ես չեմ ուզում ասեմ ոչ ոք մեր լավը չի ուզում, բայց աշխարհի բանը այստեղ է, ամեն մի երկիր ինքն իր լավի կամ վատի հարցը լուծում։ Եթե նրանց լսենք, կխապնվենք երկու կողմից էլ։ Եվ մենք հստակ տեսնում ենք 2008-ից 2011-ը։
անաչառ չեն, որպեսզի ասեն ինչ է եղել, մինչև ասենք չեն ասում խաղ բանտարկյալ, դուք ինչ եք, խաղ բանտարկյալ չէիք։ Բա ինչ ուրիշ անուն կարելի էր դնել ձեզ։ Մյուս կողմից էլ բավականաչափ իշխանամետ չեն, որպեսզի իշխանության անդադ թույլ պահեն։ Եվ այնպեսի տպավորություն ունեն, որ շատ հաճախ պարզապես հասկացնում են, մենք այս խաղն ենք տանել։ Դրա համար, ի տարբերություն այլ քաղաքական գործիչների, գնահատելով այդուհանդերձ շատ միջազգային չինովնիկներ, որոնք զուտ մարդկանոն այստեղ լուրջ գործ են արել, այդ ինստիտուտների գործելու տրամաբանություն ինքը երբևիցե չի ընդհանրում, որ Հայաստանը վերլուծենք իրավիճակը Հայաստանում, չգիտեմ, այսպես անենք, այնպես անենք։ Ես օրինակ տնտեսագետ եմ։ Նույնիսկ վարչապետից հետո շուրջ 1 տարի աշխատել եմ Արժույթի միջազգային հիմնադրամում։ Ես տեսնում եմ, որ այո, այս մարդիկ երբեմն ասում են ճիշտ դիտողություններ են անում եւ այլն։ Բայց վերջին հաշվով ես մի հասարակ օրինակ բերեմ, մոտ 10 տարի առաջ մի դեպք կար, երբ որ Արժույթի միջազգային հիմնադրամը գիտեր, որ ներկրվող բենզինի կեսն է ակցիզով հարկվում։ Նամակները գրել են ժամանակվա վարչապետին։ Կան այդ փաստաթղթերը, կան։ Ուզում եմ նայել աշներների մեջ հարցել, տղաներ, բա ինչ չկարողացաք մինչև վերջ պայքարել։ Ինչու սա չեք ասում մամուլի ասուլիսների ժամանակ։ Ինչու մամուլի ասուլիս գնալիս միշտ ասում եք այն բանը, որ երկրորդական եք համարում։ Ես սա գիտեմ։ Այնպես որ ուզում եմ որ հասկանալ մեկ եք դեսպանը Հայաստանում հստակ հայտարարում է, որ Հայաստանը չի կարող 1001-ի մարտահրավերներ կորպորացիայի փայլուն օրինակ է։ Սա ավելի մեծ բարեկամական ժեստ, առաջի անգամ Միացյալ Նահանգները բացահայտ բարեկամական ժեստ են անում մեզ։ Ազնվորեն ասելով պատճառը։ Գիտեք, այստեղ էլ մենք իսկապես հասցրել ենք դրան։ Ինձ զարմացնում է մի ուրիշ բան։ Ընդհանրապես ինչի է գտիս փող ծախսում։ Ինչի մինչև ձեզ թվում է թե Հայաստանում 2003-ի ընտրությունն է ճիշտ եղել, 2007-ի ուշացած որոշումը։ Ուր եք ամեն անգամ գալիս իբր թե օգնում եք, ձեր օգնածը չգիտեմ ուր է գնում։ Դա խայտարակ վիճակ է, դա խայտարակ ծախողում է փող վարչապետի մակարդակով 1001-ների ծրագիրը։ Այն դեպքում, երբ օրինակ Հարևան Վրաստանը ուրեմն ստացավ երկրորդ անգամ այդ օգնությունը Գանայի հետ, իսկ Հայաստանին ըստ էության երկրորդ անգամ թույլ չի տրվում։ Չէ, բացի այդ առաջի անգամվա փողը որ կա, չեն կարողանում աբսորբացնել, չեն կարողանում բացի Արմավիրի մարզից։ Խայտարակ վիճակ է։ Այդ փող վարչապետը մի ժամանակ Ռոբերտի մոտ էր աշխատում, հիմա կառավարություն։ Այս մարդիկ նույնիսկ չեն պատժվում, չեն հանվում շրջանառությունից։ Որովհետև նրանց հետաքրքրում է երևի ուրիշ բան, քան թե 1001-ների մարտահրավերը, քան թե կոնկրետ օբյեկտների շինարարությունը։ Չնայած մեզ հերթացով ցույց են տալիս հերթական խորհրդակցությունը, հերթական ջրանցքը, ու ոչ ոք չի ասում։ Գլխներից զունգա 4-րդ ջրանցքը պիտի լինի, ընդամենը մեկն է։ Սա է բանը, իրավիճակը եւ ամերիկացիք պարզապես ստիպված են դադարեցնելու դա։ Շատ լավ, պարոն Բագրատյան, շնորհակալություն այս հանդիպման համար։ Ես հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Հայաստանի նախկին վարչապետ, Հայ ազգային կոնգրեսի հիմնադիր անդամ պարոն Հրանտ Բագրատյանը։ Շնորհակալություն, ցտեսություն։